Բարևձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն իրականացվում է Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ Գյումրու բյուջեի քաղաքին տրվող դոտացիայի այն ավելացնելու Գյումրու ավագանու ուղերձ առաջարկի մասին այսօր կխոսենք մեր այսօրվա հյուրերի հետ։ Ներկայացնեմ ԲՀԿ խմբակցությունից ֆինանսավարկային և տնտեսական հանձնաժողովի անդամ Սուսաննա Աստոյանի և նույն հանձնաժողովի անդամ Գալա խմբակցությունից Արման Գրիգորյանի հետ։ Ի դեպ, տեղեկացնեմ, որ Պալասանյան դաշինքից հրավիրված էր Հրայր Կարապետյանը, ով վերջի պահին տեղեկացրեց, որ Մարսպետի հետ հանդիպման է։ Իսկ սկզբանե տարբեր պատճառաբանությամբ ներկա չեն նաև հայկական վերածնունդ խմբակցությունից։ Ինչևէ, նորից ողջունում եմ մեր տաղավարում և շնորհակալություն հայտնում այսօրվա քննարկմանը մասնակցելու համար։ Իսկ մինչ այդ առաջարկում եմ դիտել տեսանյութ, որից հետո կշարունակենք։ Համեցեք։ Գյումրու տարեկան բյուջեն վերջին տարիներին մոտ 3 միլիարդ 200 միլիոն կամ 3 միլիարդ 300 միլիոն դրամ է, որից պետական դոտացիան կազմում է շուրջ 2 միլիարդ։ Քաղաքային բյուջեն, որը կազմում է մոտավորապես այս պահի դրությամբ 3 միլիարդ 100 միլիոն դրամ, շատ քիչ է, որ բավարարի քաղաքի այսօրվա վիճակը։ Միայն մի երկու բան ասեմ, որ 15 մարզադպրոց սնվում է քաղաքային բյուջեից։ Բացի դրանից 5 թանգարաններ։ Ուրեմն տեխնիկային թատրոնը, որ Հայաստանի Հանրապետությունում առաջինը 1935 թվականին ձևավորվել է այն ժամանակվա Լենինականում և ևս ֆինանսավորվում է քաղաքային բյուջեից։ Եվ հանրապետություններ կան, որ այդքան աշխարհի Եվրոպայի օլիմպիական չեմպիոններ չեն տալիս։ Հարցը կայանում է նրանում, որ չի կարելի մի քանի հատ մարզադպրոց վերցնել պետական հոգալության ներքո և տալ երիտասարդության և սպորտի նախարարությանը։ Սովորաբար քաղաքի զարգացման ծրագրում ընդգրկված միջոցառումների գերակշռող մասը ժամանակին չի իրականացում բյուջեի սուղ լինելու պատճառաբանությամբ։ Մասնավորապես 88-ի երկրաշարժից մոտ 3 տասնամյակ տարի անց էլ Գյումրիում անօթևանության խնդիրը չի լուծվում։ Ոչ կառավարության և ոչ էլ Գյումրու զարգացման հնգամյա ծրագրում այս խնդրի լուծման կոնկրետ և հստակ քայլեր նշված չեն։ Նախկին տարիներին դոմիկներում ապրած ընտանիքներին հատկացվում էր վառելիքի գումար։ Հիմա քաղաքում կա 3000 մոտավորապես տնակներ, որ ձմեռը Գյումրիում մոտավորապես 7-ից 8 ամիս է տևում և հնամաշ են եղել այդ տնակները, այնտեղի ապրող մարդիկ էլ հավատացեք, որ իսկական հիվանդություն են ձեռք բերել։ Ճիշտ է, տրվում է մոտ 2 միլիարդ դրամիջապով դոտացիա, բայց ասել բավարար չի, որտեղ այնքան խնդիրներ ունեն, որ այսօր խնդիրների լուծման առումով, միայն տեղական բյուջեի ձևավորման առումով, դա բավարար չի։ 1 միլիարդով ասենք տեղական բյուջեն, 2 միլիարդ դոտացիա, Գյումրի համար որպես երկրորդ քաղաք, որը որպես մշակույթային, սպորտային, բազմաթիվ մարզադպրոցներ ունեցող, նաև տնակային թաղամասեր ունեցող, անօթևաններ ունեցող քաղաք այսօր բավարար չեմ համարում։ Տեղական իշխանությունը տարբեր տարիների հայտարարում է, որ քաղաքի բյուջեի միջոցները բավարար չեն հիմնախնդիրների լուծման համար, սակայն մյուս կողմից էլ տասնյակ միլիոնները ծախսում արցանների տեղադրման կամ շատրվանների վերանորոգման համար, որը քաղաքի բնակչության մեծամասնությունը չի ընդունում և առաջնային չի համարում։ Քաղաքապետարանը չփորձելով մեկնաբանել այս ծախսերի արդյունավետ և անարդյունավետ լինելը, շահագրգռված է ավելացնել բյուջեի միջոցները, տարբերակն արդեն հայտնի է։ Գյումրու ավականին 2018 թվականին տեղական բյուջեն ավելացնելու վերաբերյալ գրավոր ուղերձ է հղելու ազգային ժողովին և կառավարությանը, որ պետական բյուջե վճարվող Գյումրու եկամտահարկի մի մասը փոխանցվի Գյումրու համայնքային բյուջե, միաժամանակ չպակասեցնել պետական դոտացիայի ծավալը։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանն արդեն նախնական հաշվարկներ կատարել է։ 3 միլիարդի փոխարեն քաղաքի տարեկան բյուջեն կկազմի 5 միլիարդ։ Եթե կառավարությունը նպատակահարմար գտավ և կարողացավ դա անել, դա շատ օգտակար կլինի Գյումրին, բնականը։ Բայց սա Գյումրին մի քաղաք չէ, լոկալ, երկրից անկախ,
Եվ այստեղ խնդիրը կախված է նաև մյուս քաղաքների հետ, այնպես որ այստեղ խնդիրներ շատ կան։ Այս թեմայով Գյումրու քաղաքապետարանում մի քանի տարի առաջ եղան քննարկումներ։ Գյումրուն արտոնություններ տալու խնդրանքով ազգային ժողովի որոշ պատգամավորների հանձնվեցին առաջարկությունների փաթեթներ, սակայն արդյունքում որևէ դրական փոփոխություն չեղավ։ Անհայտ է, թե հաջորդ տարի արդյոք գերատեսչություններն ընդունելու են համայնքի առաջարկը։ Տիկին Աստրան, դիտեցինք տեսանյութը, դուք ինչպես եք գնահատում քաղաքին տրվող դոտացիան և այն ավելացնելու ինչ միջոցներ կան։ Քաղաքին տրվող դոտացիան համարում եմ ցածր, համարում եմ խտրականություն, հատկապես մայրաքաղաքի հետ համեմատած, որովհետև դոտացիան այդ համահարտեցման բանաձևով հաշվում են, բայց մեկ շնչին ընկնող դրամ հատկացվող չափը 4 անգամ մայրաքաղաքի բնակչին ավելի Գյումրիում բնակչից։ Սա շատ մեծ տարբերություն է, շատ ագնարու, բնականաբար Գյումրին մնում է շատ ավելի խեղճուկ վիճակում, և որպեսզի կարողանա իրեն հարցերը լուծել, շատ ավելի ծանր վիճակում է հայտնված, ասենք ֆինանսական տեսակետից, որ ինքը կարողանա այն ինչ ծրագրել է, այն ինչ բյուջեով նախատեսված է, կարողանա իրականացնել։ Իրոք քիչ է, չնայած 1,968,330,000 դրամ է, այսինքն մոտ 2 միլիարդ, բայց դա մեր քաղաքի համար շատ քիչ է, որովհետև մեր քաղաքում խնդիրները շատ սուր արդահայտված են։ Իսկ առհասարակ եղել են նման իրավիճակներ կամ նման օրինակներ, երբ կառավարությունը ավելացնի, հա, եկամտահարկից որոշակի մաս հատկացնի քաղաքին, կամ հնարավորություն տեսնում եք? Հնարավորություններ շատ կան, ուղղակի ցանկություն է պետք, իմ կարծիքով ամենաառաջնայինը դա ցանկությունն է։ Օրինակ, եթե տվյալ դոտացիայի պաշտպանումը համայնքների միջև տեղի ունենում համահարտեցման մասին օրենքով սահմանված է, և օրինակ մեր պետական բյուջեով սահմանված է, որ 3.5% ընդամենը 3.5% է հատկացվում բոլոր համայնքների միասին վերցված։ Դա շատ չնչին գումար է, որովհետև օրինակ մեր հարևան Վրաստանում այդ ցուցանիշը մոտ 20% է, Եվրոպայում և զարգացած երկրներում դրանով չափում են, թե որքանով է հավասարաչափ զարգացված երկիրը, իր համայնքները, տարբեր քաղաքները, և այնտեղ ավելի բարձր է 35-40%։ Դա հիմնականում արվում է նրա համար, որպեսզի հավասարաչափ բոլոր քաղաքները, բոլոր շրջանները զարգացած լինեն, ոչ թե միա կենտրոն, միա փևեր ինչ-որ կառույց ձևավորվի կամ ամբողջ միջոցները ֆինանսական ուղղվեն մայրաքաղաքին։ Կոնկրետ օրինակ մեր դեպքում այդ 3.5%-ից պետական բյուջեից 30-35%-ը հատկացվում է Երևան քաղաքին, և մնացած արդեն 60-65%-ը բոլոր համայնքներին, բոլոր մարզերի համայնքներին վերցրած միասին։ Դա շատ փոքր ցուցանիշ է և խտրական վերաբերվում է գյումրեցու, վանաձորցու և երևանցու միջև, որովհետև ինչ է նշանակում այդքան չնչին գումար հատկացնել և դրանից ինչ-որ մի փոքր մաս հատկացնել Հայաստանի երկրորդ քաղաքին մեծությամբ, և կենտրոնացնել բոլոր ֆինանսական միջոցները դրամադրել Երևանին, երբ որ Երևանը կարելի է համարել ինքնաբավ քաղաք, նրանով որ նրա բյուջեն կազմում է տարեկան 2017 թվականին մոտ 84 միլիարդ դրամ է կազմում, որից 14-15 միլիարդը կազմում է դոտացիան պետական բյուջեից տրամադրվող, և մոտ 8.5% կազմում է սուբվենցիան, էլի պետական բյուջեից ֆինանսավորվող։ Եթե համեմատելու լինենք այս երկու ցուցանիշները, որ համեմատենք Գյումրում տրամադրվող սուբվենցիայի և դոտացիայի հետ, կլինի, որ մոտ 10 անգամ և ավելի այնտեղ խոշոր գումար է տրվում, այն դեպքում, երբ որ իրենք իրենց սեպական, մեր սեպական եկամուտները տուրքերից, տարբեր վճարներից եկամտահարկը կազմում է մոտ մեր բյուջեի 1.2 միլիարդ դրամ, իսկ իրենց մոտ 60 միլիարդ դրամ է կազմում։
Դա շատ քտրական վերաբերմունք է մեր քաղաքի, մեր քաղաքացիների նկատմամբ։ Բայց նաև կամ պատգամավորներ կողմից այնպիսի հիմնավորում, որ ասենք ենթադրենք Գյումրիին իրենք հատկացնեն, հա, ավելացնեն եկամտահարկից որոշակի հատված տան, այդ դեպքում մյուս համայնքների նկատմամբ էլ կլինի քտրական վերաբերմունք, այսինքն ամբողջ Հայաստանի համայնքներն էլ եւս։ Օրինակ խնդիրը կայանում է հաշվարկման բանաձևում, այդ համահարտեսման մասին օրենքում հաշվարկման բանաձևը ընդունված գործագիսներ են ընդունված, որոնք կախված են տվյալ համայնքի քույկահար, քողի հարթ, բնակչության թիվ, այդ հարաբերություններն, այդ ցուցանիշներն են վերցրել։ Միգուցե հիմնավորումը պետք է մեր քաղաքի համար լինի այն, որ մենք դեռ չենք թոթաբեր անօթևանության խնդիրը։ Մեր քաղաքում կան հսկայական խնդիրներ, բազմաթիվ անօթևանություն, դա փողոց քաղաքական ենթակառուցվածքների որ սարկածած լինելը եւ տալ այդպիսի փոքր գումար այդ չափով եւ ուղակի ձեռքերը լվալ եւ քայլել մի կողքի ասել թե այս կան գումար է սրանով կարող եք դուք մի կերպ գոյատևեք կամ ու հիմնականում այդ գումարի մոտ 60%-ը կազմում է աշխատավարձերը դա նորմալ չի եւ ցանկացած երկրում նմանատիպ մոդեցումը չի ինչ որ լուծում չի հեշտական քաղաքի համար որովհետեւ օրինակ կարող են այդ բանաձևում ներգրավել աղքատության գործազրկության մակարդակը որը մեր մարզում եւ կոնկրետ մեր քաղաքում ամենաբարձրն է հանրապետությունում եթե հանրապետությունում միջինը 35% է կազմում մեր մոտ 40-45% է երբ որ այդ բանաձևի մեջ ներառեն տվյալ գործագիտները, գործազրկություն, աղքատություն, այդ ամեն ինչ անօթևանություն, դրանք բոլորը հաշվի առնեն եւ բանաձևում հաշվարկի հիմք վերցնեն, այդ դեպքում արդեն Երևանին ինչ որ չափով ավելի քիչ գումար կհատկացվի եւ կամ կդրամադրվի ավելի շատ նմանատիպ խնդիրներ ունեցող ավելի խոցելի համայնքներին։ Ինչպես նաև կարելի է, օրինակ մենք մեր գաղապարակից լիբերալների ալյանս կուսակցությունը մեր ծրագրում հենց ներառել ենք, որ այդ բանաձևը պետք է ամբողջությամբ փոփոխության ենթարկվի եւ մենք հսկայական օրինակ գումարներ ենք տալիս եգամտահարկ, շահութահարկ, ավելացված արժեքի հարկ, որը մեր քաղաքից, մեր մարզից վճարվում է pedagogical բյուջե։ Իսկ այնտեղից այդ գումարները ընդամենը չնչին մի 2 միլիարդ դրամի չափով դոտացիան, դա անհամեմատելի թիվ է։ Շնորհակալություն Տիկին Աստոյան, դոտացիան ավելացնելու կամ ֆինանսական այլ միջոցներ ներգրավելու քայլեր արվել են մինչ այժմ եւ եթե ոչ դուք ինչ առաջարկեք, ինչ քայլեր են պետք ձեռնարկել։ Ծառուգյան Դաշնկի պատգամավորները ունեն նախագիծ, որ ներգրավելու են ազգային ժողով Գյումրի համայնքի դոտացիան ավելացնելու ընտրանքով առաջարկով զբաղվում են մեր կուսակցության Ծառուգյան Դաշնկի պատգամավորները այդ հարցով զբաղվում։ Կարծեմ համահարթեցման օրենքի մեջ էլ փոփոխություն մտցնելու առաջարկով հանդես են գալու։ Հիմա քաղաքապետարանը շահագրգիռ է ավելացնել բյուջեի դոտացիան։ Այս դեպքում մենք արդյոք կունենանք արդյունավետ ծախսման քաղաքականություն, բաշխման քաղաքականություն կամ գումարները արդյունավետ կծախսվեն, որովհետև ինչպես նշվեց նաև ռեպորտաժում 88-ի երկրաշարժից հետո ոչ կառավարությունը եւ ոչ տեղական իշխանությունները իրենց ծրագրերում չեն ներառել անօթևանության խնդրի լուծման կոնկրետ եւ հստակ քայլեր, հա։ Եվ առհասարակ մենք հիմա ունենք վիճակագրություն, թե ինչքան անօթևաններ ունենք կամ մարդիկ, քաղաքացիներ, ընտանիքներ, ովքեր ապրում են տնակային տնտեսություններում։ Մենք ունենք այսպիսի թիվ, որ 84 անօթևան ընտանիքներ էին մնացել, բայց գիտենք նաև, որ այդ 84-ը շատ փոքր թիվ է մեր քաղաքի համար, 84-ը երկրաշարժի պատճառով անօթևան մնացած ընտանիքներն են, որ հաշվարկվել էր որպես դրանով պետությունը համարում է այդ հարցը լուծված, բայց մենք նաև շատ լավ գիտենք, որ ունենք լրիվ տնակային թաղամասեր, ունենք շատ տնակներ քաղաքում, որտեղ բնակվում են, արդեն այլ հարց է, թե անօթևանության կարգավիճակ ունեն, չունեն, դա այլ հարց է, բայց որ իրոք բնակվում են մեր կուսակցությունով, որ մեր կուսակցության նախակամ նվիրատվեց 16 բնակարաններ
բոլորիդ հայտնի այդ ծրագիրը, որ 16 ընտանիքներում, որտեղ նորածին էր սպասվում, պարոն Ծառուգյանը նվիրեց բնակարաններ, որպեսզի այդ նորածինները ծնվեին նոր բնակարաններում, և այդ ժամանակ մենք հաշվեցինք, որ քաղաքում կա 3100 անօտևան ընտանիքներ, տնակներում ապրող, եւս շեշտեց, որ 3100 էլ մենք էինք հաշվել։ Ունենք վիճակագրություն ձեր տվյալներով, և առհասարակ ինչու տարբեր թվեր են արվում, ասվում։ Այն տարբեր հաշվարկներով մոտ 3000-3500 ընտանիքներ այս պահին ապրում են տնակներում, շատ ցավալի է, և իսկ կա ուսումնասիրություն երկրաշարժից հետո։ Արդեն 30 ամյակն ենք, 30-րդ տարին ենք մենք մտնում, և այդ խնդիրը մինչև այս պահը չի լուծվել, և դա շատ վատ է, սենց ասեմ, պետության մեր երկրի համար, որը այդ խնդիրը ճիշտ է, ներկա մեր բյուջեի, համայնքի բյուջեի, Գյումրու բյուջեի հետ կապված չեն կարող ամբողջությամբ այդ խնդիրը լուծել։ Բարեգործությամբ մոտ 150 բնակարանները նվիրվել, բայց դա հարցի լուծում չէ, որովհետև ավելի գլոբալ մոտեցում է պետք, և գլոբալ մոտեցումը, եթե էլի գալիս ենք նրան, որ պետությունը, եթե ցանկություն ունենա, եթե ընդունի, որ այդ խնդիրը արկա է, և ոչ թե այդ խնդիրը լուծվել է, և մնացել են մոտ 84 ընտանիքներ իրենց բնակարանների հետ կապված խնդիրը լուծելու, ապա ինչ-որ քայլեր կձեռնարկվեն, և այս խնդիրը լուծում կստանա։ Մեր հաշվարկներով մոտ այս խնդիրը լուծելու համար մոտ 30-ից 40 միլիոն դոլար գումար է պահանջվում, որը մի 10 անգամ, ու 10 անգամ չի, մի քանի անգամ ավել է քան Գյումրու ներկայիս բյուջեն, բայց կարելի է, օրինակ, առաջարկություններ կա կառավարության կողմից։ Ես դա էի ասում, օրինակ, կարելի է առաջարկություն ներկայացնել կառավարությանը, և դա բյուջեի ընդամենը 1-1.2%-ն է կազմում պետական բյուջեի, բաշխել դա 3-4 տարվա կդրվասկով, և տարեկան 0.3%-ի չափով ինձ թվում է պետությունը իրեն թույլ կտա, որ գումար հատկացնի, և այդ խնդիրը 3-4 տարվա ընթացքում լուծում ստանա։ Մնացած ինչ-որ տարբերակ այս պահին չեմ մտածում, որ ուրիշ ինչ-որ տարբերակ լինի, եթե ոչ առաջնայինը պետք է մենք դիմենք պետությանը, պետական կառույցներին, հետո նոր արդեն բարեգործական ինչ-որ պետությունը վերցնի իր վրա այդ պատասխանատվությունը։ Մեր սահմանադրությամբ էլ է համաված, որ պետությունը իրավական, սոցիալական այդ խնդիրները պետք է լուծի, և առաջնահերթ պետք է լինի, և ինչպես տեսնում ենք, 30 տարի արդեն անցել է, և այդ խնդիրը միջերկում է։ Տիկին Ասնոյան, մեր քաղաքի բյուջեի ուղղվածությունը ինչպիսին է, և առաջնահերթությունները որոնք են այս պահին։ Քաղաքի բյուջեն հիմնականում 2018 թվականի բյուջեն կազմված է հիմքում ունենալով 2017-ից 2021 թվականների համայնքի զարգացման քայլերը, այդ հենց զարգացման բյուջե այդպես է կոչվում, բայց մենք տեսնենք, որ խղճուկ է մեր բյուջեն զարգացման համարվելու ինչ ոլորտ է, բայց տարեստարի այդ խնդիրները էլի բյուջեի սղության պատճառով չեն իրականացվում։ Բյուջեն շատ սուղ է, հարցերը շատ են, ավականուն մնում է, որ ինքը կարողանա հիմնականում իրեն օրենքով վերապահված շրջանակներում, իհարկե ուղերձներով կառավարություն, հիմնականում կառավարությունը պետք է այդ հարցը լուծի, և բացի դրանից ներդրում այն ծրագրեր, որ յուրաքանչյուր ավականին կարողանա թեկուզ մեկ ներդրում այն ծրագիր բերել մեր համայնքի բյուջեն ավելի զարգացնելու, և նոր ծրագրեր, իրոք զարգացման ծրագրեր իրականացնելու, դա արդեն կլինի նման զարգացող բյուջեի։ Եթե Գյումրու ավականու հերթական նիստում հաստատվելու է Գյումրու քաղաքապետարանի աշխատակիցների թվականակը, հաստիկացուցակն ու պաշտոնային դրույքի չափը, այս փոփոխությունը ինչով է պայմանավորված, և արդյոք մենք այս դեպքում կունենանք բյուջեի տնտեսումներ։ Տնտեսումներն, եթե բնականաբար կրճատումներ լինելու են, և այդ կրճատումները, ինչքան ես տեղյակ եմ, Գյումրի համանքային տնտեսության հետ կապված են, այնտեղ 13 հաստիկի կրճատում է լինում, բայց այստեղ հարցը
ուրիշ կողմից պետք են այնք, եթե տնտեսում լինում է եւ մարդկանց աշխատանքից ազատում են, ապա բնականաբար ծրագիր պետք է լինի, թե այդ միջոցները, խնայված միջոցները, որտեղ պետք է օգտագործեն ավելի արդյունավետ։ Եթե հեշտական անգամ իրենք իրենց ծախսերը կամ շեղալության տենց ասած ծախսեր են կատարելու, այդ դեպքում ի բաց չունի այդ հաստիկները կրճատել եւ մարդկանց աշխատանքից ազատել։ Կոնկրետ ծրագիր պետք է, կոնկրետ պետք է ներգայացված լինի, թե այ այսքան գումար ենք մենք խնայել կրճատելու արդյունքում, եւ պետք է ուղենք ISSS բնագավառները կամ ծառայության, որակ բարելավենք, դա հիմնավորված կլինի, արդյունավետ կլինի։ Հակառակ դեպքում նմանատիպ կրճատումներ անելով որևէ հարց չի լուծվի եւ հակառակ մարդկանց այս դժվարին պայմաններում աշխատանքից զերկելը դա այդքան էլ ճիշտ տարբերակ չի։ Իսկ որպես տնտեսագետ, որքանով է այդ սուղ միջոցները նպատակային ու արդյունավետ օգտագործվում։ Տարբեր չափորոշիչներով կարող ենք այդ վերլուծություն անել, թե նպատակային կամ արդյունավետ, բայց այստեղ հիմնական միջն է խնդիրը։ Ընդհանուր Գյումրու բյուջեի մոտ 60%-ը նպատակաուղված է աշխատավարձի վճարելում։ Այսինքն զուտ միայն աշխատավարձեր տալու համար նախատեսված գումար է տվել պետությունը pedagogic բյուջեից, եւ տեղական այս իշխանություններին ասել է, որ այ այսքանով այս գումարը տալիս ենք ձեզ եւ այսքանով բավարարվեք, մեզանից ոչ մի պահանջ, մեզ ոչ մի պահանջ մի ներգայացրեք, այսքանը ձեզ բավարար է։ Եւ հիմա քաղաքական մեծամասնություն կազմող ավականյում քաղաքական մեծամասնություն կազմող ուժը, որ աշխատում է եւ ոչ մի բան չի ներգայացնում, որ լրացուցիչ ֆինանսական միջոցներ ներգրավեն մեր քաղաքի բազմատիվ խնդիրների լուծման համար, դա շատ սխալ է։ Կոնկրետ ծրագրեր պետք է մշակվի, կոնկրետ պետք է աշխատանք տարվի բոլոր համայնքների հետ, միջազգային կառույցների հետ, կառավարության հետ, բոլորի հետ, այսինքն բոլոր աջաններում պետք է ներգայացվեն, որպեսզի լրացուցիչ ֆինանսական միջոցներ հայտարարվեն, ներմուծվեն քաղաք, որպեսզի տարբեր այս խնդիրներ լուծվեն։ Թե չէ, այս մի քանի միլիարդ, 3 միլիարդ դրամով ինչ որ խնդիր լուծել, դա իրական չի։ Այստեղ իրանք շատ կոնկրետ, շատ հստակ աշխատանք պետք է տանեն այդ ուղղությամբ, բայց միջ այժմ այդ աշխատանքը ճիշտ ասած չենք տեսել եւ որևէ բան չի կատարվել։ Կամ հնարավոր չէ սուբվենցիաներ ստանալու համար բազմատիպ ծրագրեր մշակվեն եւ օրինակ սուբվենցիա Երևանում մոտ դոտացիայի գումարի կես գումարի չափով մոտ 8 միլիարդ դրամ սուբվենցիա է տրամադրվում pedagogic բյուջեից։ Ինչն է խանգարում, որ այս տարի, ասենք, մշակումներ լիներ, տարբեր նպատակային ծրագրեր մշակվեն եւ ներգայացվեր մի քանի միլիարդ դրամ է մեր բյուջեն մուտքը լինել։ Ինձ թվում է, որևէ խանգարող հանգամանք չկար, ուղղակի պետք է աշխատանք տարվեր, պետք է տարբեր պահանջել եւ հետեւողական լինել, որպեսզի ֆինանսական մուտքը լինեն մեր քաղաքը։ Տիկին Աստրան, այ նշեցիք, որ սուղ միջոցների պատճառով խնդիրներ, հիմնախնդիրները քաղաքի չեն լուծվում, տեղական իշխանությունները եւս դա նշում են, բայց տարվա ընթացքում մի քանի միլիոններ ծախսվում են տարբեր միջոցառումների եւ ասենք արտանախմբերի տեղադրման եւ այլնի համար։ Դուք չեք կարծում կամ ինչպես եք կարծում, արդյունավետ ուղղորդվում են, արդյունավետ իրականացվում են այդ խնդիրները, լուծվում են, թե առհասարակ պետք է քայլեր ձեռնարկվի եւ այստեղ ավագան ու դերակատարությունը մեծ է, որպեսզի կարողանան այդ սուղ միջոցները նպատակային օգտագործվեն։ Ինչ է արվելու։ Մենք հետամուտ ենք լինելու, որ անպայման ծախս արդյունավետությունը բարձրանա։ Այդ նպատակով որոշել ենք առաջարկել մեր գործընկերներին տարբեր խմբակցություններից կազմել հանձնաժողով, որոնք հետևողական կհետևեն յուրաքանչյուր միջոցառմանը, յուրաքանչյուր ծախսին, թե ծախսը արդյունավետ է, արդյոք դա մեր քաղաքին, մեր քաղաքի բնակչին պետք է, թե ոչ, եւ նպատակաուղել միայն նպատակային հասցեական ծախսերին, որոնք մեր քաղաքի համար իրոք հարցեր կլուծեն, որպեսզի գյումրեցին ինքը շոշափելի զգա, որ դա կադարվեց, դա արվեց, դա բյուջեի, քաղաքի բյուջեի հաշվին էր եւ բոլորի համար ինչ որ մի դրական հարց դուցեց, սկսած այն բոլոր ընտանուր
ծախսերից, ինչպեսին է լուսավորության խնդիրը քաղաքում, աղբահանության խնդիրը, մենք լուսավորության համար էլ մտածած նորմալ ծրագիր ունենք, որը անպայման բոլորը կտեսնեն արդյունքը, իսկ աղբահանության համար մենք նախատեսում ենք մեր խմբակցությունը ծրագիր ունի հիմնովին արմատական փոխել քաղաքում աղբահանության գործընթացը, որը բավականին թանգարժի, մեր բյուջեի չունի այդ հնարավորությունները, դրա համար մեր խմբակցությունը ծրագրում է ներդրումային ծրագրով բերել ու փուլերով անցկացնել, առաջի փուլը մենք արդեն սկսել ենք, ինչ է անելու քաղաքային իշխանությունը, առաջին փուլով աղբահանության համար, ընդհանրապես թե լուսավորության համար կան գումարներ նախատեսած, բայց ինչ որ մենք ծրագրում ենք կամ ուզում ենք տեսնել մեր քաղաքը այդպիսին, այդ հնարավորությունը բյուջեով չկա։ Աղբահանության համար մենք արդեն սկսել ենք քաղաքը ոչ միայն պետք է մաքրել, այլ մաքուր պահել, այդպիսի բացատրական աշխատանքներ քաղաքի բնակչության հետ տանել, որպեսզի նաև կարողանան իրենք պատրաստական լինել աղբը տարանջատելու, տարբերակելու, հետո անպայման աղբադաշտում ունենալ աղբամանները լվանալու վայր, որպեսզի կարշահոդությունից ազատվենք, այդ աղբամանները պետք է պաշտպերաբար լվացվի, որը չի կատարվում մեր մոտ։ Շնորհակալություն։ Լուսավորության, աղբահանության համար գումարները բավարար չեն քաղաքի համար, որովհետև ժամը 7-ից հետո բուլվարային թաղամաս, մուշ անող ճանապարհ, առհասարակ լուսավորություն չկա։ Չեմ կարծում, որ բավարար չի, ինձ թվում է այդ ամեն ինչը ծրագրավորված, այդ գումարները հատկացված են, ու այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ հետևողական պետք է լինեն, որ տարբեր թաղամասերում, այսինքն խնդրականություն չլինի, որ կենտրոնում լուսավորված լինի և ծայրամասերում որևէ ուշադրություն չտարածվի։ Պետք է հավասարաչափ, ամեն ինչ հավասարաչափ պաշտպանված լինի, և լուսավորությունը և աղբատարների տեղադրված դիրքերը։ Լավ, ոչ միայն ազգային ժողով, այլև կառավարություն ուղերձի նախագիծ ներկայացվեց օրերս ավագանու ֆինանսավարկային և տնտեսական հարցերի մշտական գործող հանձնաժողովի նիստում։ Կոնկրետ գալախմբակցությունը առաջարկում էր վերացնել խտրականությունը, բացի մայրաքաղաքից, Գյումրու բնակվող 4200 նախադպրոցական տարիքի երեխաները ևս հնարավորություն ունենային անվճար օգտվելու նախակրթարաններից։ Մոտավորապես որքան գումար է պահանջվում և այդ հաշվարկը ինչպես է հիմնավորվել։ Ճիշտ է, մենք նախաձեռնությամբ հանդես եկան, որպեսզի ուղերձեն կառավարությանը մեր մանկահասակ, մանկապարտեզ հաջողող երեխաների այդ վճարները ամբողջությամբ անվճար սարքել, որովհետև օրինակ մայրաքաղաքում արդեն 6 տարի մանկապարտեզները բոլոր երեխաների համար անվճար են, և ինչն է խանգարում, ասենք Գյումրի քաղաքում նույնպես դարձնել մանկապարտեզները անվճար։ Հիմա տարբեր վարձավճարներ են սահմանված, 6000-ից մինչև 8000 դրամի սահմաններում տարբեր մանկապարտեզներում, և մեր կողմից առաջարկություն էր ներկայացվել, որպեսզի, քանի որ որոշ չափով ֆինանսավորում է մանկապարտեզները, մոտ 465 միլիոն դրամի չափով, ապա մեր պակասում էր 550 միլիոն դրամ գումար, որպեսզի ամբողջությամբ դարձնել անվճար։ Հարցումները մենք հիմք ենք ընդունել, հարցում ենք կատարել քաղաքապետարանին, և պարոն Սանոյանի կողմից, Գյումրու համայնքի ղեկավարի առաջին տեղակալի կողմից մեր հարցմանը պատասխանել են, թվեր են հրապարակել, այստեղ մեզ հաշվարկներ են ներկայացրել, որով սահմանված է, որ գումարը կազմի մոտ 1 միլիարդ 25 միլիոն դրամ, որպեսզի բոլոր մանկապարտեզները դառնան անվճար։ Եվ այս հաշվարկները հիմք ընդունելով մենք ներկայացրել ենք ուղեզ, որպեսզի դիմենք կառավարության այդ պակասող գումարը իրենց կողմից ֆինանսավորելու, և չգիտեմ ինչ տարբեր պատճառներով, տարբեր մանիպուլյացիաներով այդ որոշումը այդ ուղերձին իրենք այնքան էլ կողմ չէին, տարբեր պատճառաբանություններ կերեցին, չէին ավելի։ Դե բնականաբար այդ ուղագի ուղերձը նախնական քայլերն է, որից հետո պետք է կոնկրետ աշխատանք տարվեր կամ խումբ ձևավորվեր, որը
տարբեր ավական ու ներգաղթիշների, խմպակցումների, ներգաղթիշներից, խում ձևավորև, ովքև այդ հարսը կներգայացնեին կառավարությանը կամ վարչապետին, և կփորձենք մերը պնդել, և ինչ-որ այդ գումարը կարողանանք բերենք մեր քաղաք, բայց մեր չորս կողմ և չորս ձեռն պակվի արկեցին, այո՞։ Գործընկերները ցանկություն չհայտնեցին, նույնիսկ այդ ուղերձը հղել կառավարությանը տարբեր պատճառներով, մոտ մեկ ժամ ու կես տևեց այդ ծանր քննարկում եւ երկար ակտիվ ու ծանր քննարկում։ Իրենց բերած պատճառաբանությունները, թե կարող է հիմքը ընդունվել իրենց տրված ցուցանիշները, այս կարգությունը կարող եմ ձեզ էլ ներկայացնել, իրենց հաշվարկներն են, որ 1700 երեխաներ չեն հաջախում այս պահին մանկապարտեզ, պետք է այսքան գումար, 1 միլիարդ 25 միլիոն դրամ գումար, և հիմք ենք ընդունել իրենց հաշվարկները։ Հիմա թե ինչն է պատճառը, որ իրենք իրենց հաշվարկների վրա չհիմնավորվեցին, կասկածեցին, որ կարող է սխալ լինի, բայց 2017 թվականին է մենք հարցում կատարել, հունվարի 24-ին ստացել ենք փաստաթուղթը և նոր մշակումներ են կատարել։ Կոնկրետ Պալասանյան Տաշինքի անդամները օրինակ մտավախություն են ունեցել, որ եթե նախակշտարանները Գյումրիում անվճար դառնան, ապա կստեղծվեն մասնավոր նախակշտարաններ և կավելանա գործազրկությունը, մյուս փաստարկն էլ այն է, որ վստահ չեն կարող պնդել, որ կառավարությունը գումար փոխանցելուց հետո մանկապարտեզ չհաճախող բոլոր երեխաները կհաճախեն։ Հիմնավորված համարում եք այս փաստարկները, Տիկին Աստոյան։ Իրենք մտավախություն հայտնեցին առաջին հերթին, որ կառավարությունը այդքան գումար չի հատկացնի, բայց մենք ուզենք, կարող է կհատկացնի, ինչինք մենք նախապես մտածում, որ չի հատկացնի, դրա համար ես կկողմ եմ քվեարկել, հա, մեր խմպակցությունը կողմ է քվեարկել, և ողջունել ենք նախաձեռնությունը, տարբեր աջաններում քաղաքախմբակցության հետ մենք անպայման կպայքարենք, որ այդ գումարը մեր քաղաքը ունենա։ Եվ հարցի քննարկումը հետաձգվեց, այո, նախատեսվում է հարցը բարձրացնել Շիրակի մարզից ընտրված պատգամավորների հետ հանդիպման ժամանակ, իսկ մինչ այդ որոշակի վերլուծություն կատարել, բայց արդյոք բավարար չէ ասպարեզի 2016 թվականի 87 մանկապարտեզներում կատարած հետազոտության արդյունքները, որով պարզվել է, որ երեխաների մանկապարտեզ չհաճախելու հիմնական պատճառը Գյումրիում վարձավճարներն են։ Իմ կարծիքով էլ նրան պատճառը սոցիալական խնդիրներն է, դե եթե հիմա այսօր ներկա լիներ Պալասանյան Տաշինքի ավական ու անդամներից որևէ մեկը, ես ճիշտ ասած մտադրություններ հարց ուղղել, թե այդ ոնց է ստացվում, որ դուք ձեր հաշվարկները հիմ չեք ընդունում, երբ որ ձեր առաջին տեղակալը, համայնքի ղեկավար առաջին տեղակալն է տվել այս կրությունը, հետո այդտեղ հիմնական պատճառներից մեկն էլ այն է, որ մասնավոր մանկապարտեզներ, թող բացվեն մասնավոր մանկապարտեզներ, ի՞նչն է խնդիրը, այսինքն ավելի շատ երեխաներ կհաճախեն մանկապարտեզներ և ավելի շատ աշխատատեղ է ստեղծվի։ Երկրորդ պատճառը այն է, որ կարող է ճիշտ չենք հաշվարկել, 1700 երեխաներից ոչ բոլորը կարողանան ցանկություն ունեն հաջախելու մանկապարտեզ, այդ դեպքում այդ գումարի հետ կապված, թե կարող է ուշացված է մի քիչ գումարը, դե եթե կառավարության կողմից ֆինանսավորումը ստացվի, թող իրենք իրենց մասնաբաժինը ներդրվելիք այդ 550 միլիոնին, ենթադրենք 800 միլիոն է կազմելու, թող 250-ը ներդնեին, և մնացած այդ խնայված գումարը ուղեն ինչ-որ ուրիշ խնդիրներ լուծելու համար։ Ի՞նչն է խնդիրը, այստեղ շատ անհասկանալի է, անհասկանալի և առաջին հերթին անտրամաբանական է, և եթե իրենք ինչ-որ վերամշակելու կամ փոփոխելու տես նմանատիպ հարցեր են բարձրացնում, կարելի է շատ հստակ ժամկետներ նշել, թե որ ում հետ ինչ աշխատանքներ պետք է տարվենք, որպեսզի շատ արագ այս խնդիրը կարողանանք այդ ուղերձը հղել կառավարությանը, այդ մշակումները, այդ փոփոխությունները կատարելուց հետո։ Ամփոփելով առջևում բյուջեի քննարկումներն են լինելու, որը մտնելու է նաև ավագանու նիստի օրակարգ, ձեր խմբակցությունների կողմից արվել են առաջարկություններ բյուջեի վերաբերյալ, թե ոչ, եթե այո, հակիրճ ներկայացրեք։
մենք նույնպես խմբակցությունով քննարկում ենք, կարու են առաջարկներ, բայց դեռ չենք քննարկել, չենք ներկայացրել, բայց արվում են աշխատանքները, դուրսությամբ տարվում են։ Դա առաջիկա նիստում դեկտեմբերի 6-ին է կայանալու նիստը, դրանից հետո արդեն դեկտեմբերի 24-ին է, եթե չեմ սխալվում, 21-ին է տրված է հաջորդ նիստը, որտեղ պետք է բյուջեի հետ կապված առաջարկությունները կամ քննարկումները, մենք ակտիվ աշխատում ենք, գալախմբակցությունը ակտիվ աշխատում է եւ բնականաբար մեր առաջարկությունները, մեր դիտողությունները կներկայացնենք բյուջեի հետ կապված։ Շնորհակալություն, շնորհակալություն այսօրվա զրույցի համար։ Ես հիշեցնեմ, հարգելի հեռուստադիտողներ, որ մեր հյուրերն էին ԲՀԿ խմբակցությունից Սուսաննա Աստոյանը և Գալլա խմբակցությունից Արման Գրիգորյանը։ Եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումներ։ Հաջողություն։